Seigneur, alléluia, alléluia, alléluia. Louons le Seigneur, louons le Seigneur, alléluia, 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 alléluia. Bonsoir Montmartre. Բարի երկու Մոնմարտր։ Je m'appelle Michaela. Ես Միքայելան եմ, 37 տարեկան գերմանուհի, բողոքական ու ես ծնված ծառայության անցա որպես ամուրի Շմեննով համայնքում։ Et j'ai la chance de vous parler. Ինձ բախտ է վիճակվել ձեզ հետ խոսել Հիսուսից, որովհետև առանց նրա ես այստեղ չի լինի եւ առանց նրա չի ունենա այս ուրախությունը։ Autour de 13 ans, comme beaucoup d'adolescents, Երբ ես 13 տարեկան եմ, ինչպես շատ պատանիներ, ես ամեն օր ուրախություն, սեր, համերախ դաշինք էի փնտրում։ vous trouvez une alliance fidèle. Mais en fait, un soir, Ու մի երեկո ես կարողացա ունենալ մի շատ հուզիչ հանդիպում Հիսուսի հետ։ tout à fait unique, tout à fait bouleversante de Jésus-Christ. Quelqu'un m'a parlé. Ինչ որ մեկը հետս խոսեց Հիսուսից։ Դա միտք գաղափարություն չէր, այլ Հիսուսը կենթանի ապրող մարդ էր, որ ներկայանում էր ինձ, որն ամբողջովին սեր էր, ամբողջովին խաղաղություն, որը հավատարիմ դաշինք էր։ Ու այդ երեկո 13 տարեկանում ես կարողացա ասել այո Հիսուսին ու ասել. Բայց Հիսուս, ես կուզեի որ դու գայիր իմ կյանք։ Voudrais bien que tu viennes dans ma vie. Et depuis ce moment-là, Ու այդ պահից նա իմ հավատարիմ ընկերությունն է իմ կյանքի բոլոր իրավիճակներում։ Ես կարող եմ հույս դնել նրա վրա ամեն վայրկյան։ relation envers moi. Je peux me tourner envers lui à chaque instant. Բանկոտի Աշապատ Կիրակի 2009 թվական մայիսի 30-31-ին եւ հունիսի 1-ին մի քանի հազար մարդ միջազգային էկումենտ եղբայրության 45 երկրներից հավաքվում են Ֆրանսիայում, DJ Սենկլում եւ Փարիզում, որպեսզի միասին տոնենք Սուրբ Հոգու գալուստը բանկոտ միասնության համար։ Այս առիթով Մոնմարտի Սակրե-Կյուր եկեղեցում կարդինալ Վալտեր Կասպերը քրիստոնեական միասնության համար Պապական խորհրդի նախագահը կարգում է Շմեննով համայնքի 8 քահանա։ Իսկ Լորան Ֆաբրը քահանան համայնքի հիմնադիրն ու ղեկավարը համայնքի 40 եղբայրների ու քույրերի ծմահ ծառայության երթումն է ընդունում։ Այս ամիս Ներֆորդգոթ համայնքը ձեզ է փոխանցում այս միջազգային հավաքի ամենագեղեցիկ պատկերները, ամենագեղեցիկ խոսքերը։ De multiples façons, l'esprit est en train de susciter de Տարբեր կերպերով ոգին փորձում է արթնացնել աշխարհում համայնքային կյանքի ծրագրեր, որոնց բոլորի սկզբնակետը այս խենթության քամին է, այս Պոնտեկոտը, որ հակադրվում է աշխարհի հոգուն, ապրելու նոր կերպ։ Un jour à Paris, un académicien, historien catholique, Մի օր Փարիզում մի ակադեմիկոս, պատմաբան կաթոլիկ Ռենե Ռեյմոնդը ինձ ասաց. ne me paraît pas très Տիրոջը nouveau. գովերքելու փաստը ինձ նոր չի թվում եկեղեցու 2000 տարվա պատմության մեջ։ Դրան հակառակ ձեր ժառանգությունը կիսելու փաստը, համայնքային կյանքը ընտանիքներին առաջարկելու փաստը Le fait de ինձ proposer la զարմացնում communauté է։ à des familles m'étonne. Ça étonne encore. Դա դեռ շատերին է զարմացնում եկեղեցում։ J'avoue que pour ma part, en tant que Իմ religieux, կողմից որպես կրթություն ստացած կրոնավոր, ես շատ հիացմունք ու ուրախություն եմ զգում տեսնելով, որ ընտանիքները, ամուսնացածները, que des familles, des այս gens ամենից mariés. հետո դա այնքան էլ նոր չէ։ Mais après tout, c'est pas Պետրոսն tellement ամուսնացած էր, Pierre était marié. երբ խոսում ենք նրա զոնքաճի մասին, որին Հիսուսը երջանկություն ունեցավ բուժել։ Դա կարգավորեց մի փոքր պատմությունն, կնոջ ընտանիքը։ Pierre était marié. Պետրոսն ամուսնացած էր։ Alors, par boutade, je dis comme ça, le Ու premier ես pape այսպես était եմ asum, առաջին պապն ամուսնացած էր։ Et d'ailleurs, la
première communauté Ու ի chrétienne, դեպ la communauté de քրիստոնեական առաջին համայնքը Հիսուսի համայնքը շրջիկ համայնք էր։ Ինչ որ մեկը պահում էր դրամապանակը, դա Հուդան էր։ Գույքն ու բարիքները համատեղ էին։ Երեխաներ կային ինչպես այստեղ։ Au fond, ce que nous vivons n'est pas très nouveau. Mais le Saint-Esprit Խորքում այն, ինչ մենք ապրում ենք, շատ նոր չէ, բայց Սուրբ Հոգին ոչ միայն նորացնում, այլ ավելի հեռուն է տանում, որովհետև մեր դարաշրջանը ավելի կարիքն ունի։ chose de plus. Parce que la division des chrétiens est le plus grand Որովհետև քրիստոնյաների բաժանումն ամենամեծ խոչընդոտն է ավետարանականացման ճանապարհին։ Դա պարզ է։ Comment Ինչպես կարող է աշխարհը մեզ հավատալ։ Եթե արդեն քրիստոնյաների մեջ մենք չենք կարող խաղաղություն պահպանել, չենք սովորում համագործակցել, Parce que nous croyons որովհետև մենք կարծում էինք Հիսուսի աղոթքը միասնականության համար բավարարված կլինի, որ բոլորը մեկ կլինեն, որ աշխարհը հավատա միասին, ուղղափառ, բողոքական, կաթոլիկ, առանց սпасելու, մենք բռնում ենք նվաստ ճանապարհը առօրյա ընդհանուր կյանքի։ Ես շատ եմ սիրում այս արտահայտությունը, բռնել առօրյա ընդհանուր կյանքի նվաստ ճանապարհը։ une sorte de Այս արտահայտությունը երջանկության բույր ունի, մի տեսակ թարմություն։ de Jésus sur la montagne. Մտածում ենք Քրիստոսի երդման մասին լեռան վրա, De vivre une révolution ու քիչ-քիչ ես լուր ըմբոստություն, խաղաղնդիմություն ապրելու զգացողություն եմ ունենում։ pacifique. Tranquillement. Nous démontrons Հանգիստ մենք ցույց ենք տալիս տարեց տարի, օրեստորե, րոպե առ րոպե, որ այն, ինչ մեզ բաժանում է, շատ ավելի թույլ է, քան այն, ինչը մեզ միացնում է։ est plus faible que ce qui nous unit. Il faut Պետք է լինել միասին։ Jésus a prié avant sa mort. Հիսուսն աղոթեց իր մահից առաջ, որ բոլորը մեկ լինեն։ Դա նրա կտակն է, նրա կամքը։ C'est l'Esprit Saint. Ու Սուրբ Հոգին է, որ միասնականության իսկական ծառայողն է։ Մենք չենք կարող կազմակերպել միասնականությունը։ Միասնականությունը հոգու նվեր է։ Don de l'Esprit. Comme le pape Benoît XVI. Ինչպես Բենուա 16-րդ պապը բազմիցս ասել է, միասնականությունը այն Հիսուս Քրիստոսի կամքն է, ու դրա համար է, որ եկեղեցին չի կասկածում այդ ճանապարհով շարունակելու համար։ L'Église catholique ne doute pas et n'hésite pas de continuer sur cette route. L'unité veut dire cette Միասնությունը կարծես ուխտագնացություն լինի, այն ներքին հարստացման, աճի ուխտագնացություն է։ Le dialogue économique n'est pas seulement Միասնության երկխոսությունը միայն մտքերի փոխանակում չէ, այլ նաև ունակությունների։ Բայց ինչ կարող ենք անել։ Առաջնահերթ համոզվենք, որ միասնությունը Տիրոջ կամքն է։ Միասնությունը Սուրբ Հոգու ստեղծագործությունն է։ Միասնությունը նաև եկեղեցու կամքն է, հատկապես Վատիկանի կոնսիլի։ Միասնությունը կարևոր է այսօր։ est important aujourd'hui. Je compte.
Œcuménisme, Երկրորդ, միասնությունը ինչ որ բան է կրքից, ինչ որ բան է սրտից, ինչ որ բան է հավատքից, բայց նաև միասնության դասընթացից։ Donc il faut étudier. Դրա համար պետք է ուսումնասիրել միասնության տեքստերը, ճանաչել միասնության երկխոսությունների արդյունքները, ու մենք կարող ենք զարմանալ այն ճանապարհներից, ելքերից, որ հոգին է տալիս։ Մենք պետք է երախտապարտ լինենք արդյունքների համար։ Pour les résultats. Troisième, écuménisme. Երրորդը, միասնությունը նաև ինչ որ բան է ազնվությունից։ Մենք պետք է ընդունենք դժվարությունները, չթռչենք խնդիրներից 500-ավոր մետրեր հեռու։ Խոսքը վերաբերում է շատ խորը հավատքներին։ Մենք պետք է ճանաչենք ու համոզենք ողջ եկեղեցական համայնքը։ Toute la communauté ecclésiale, il faut de la patience. Համբերություն է պետք։ Համբերություն իմ առաջնային որակը չէ, բայց ես մի փոքր համբերություն եմ սովորել այս 10 տարում Հռոմում, որտեղ հիմա եմ կաթոլիկ եկեղեցում, միասնության շարժումների ղեկավար։ Quatrièmement, il faut prier. Չորրորդը, պետք է աղոթել միասնականության համար։ Եկեղեցու միասնականությունը չենք կարող անել, չենք կարող կազմակերպել։ Միասնականությունը հոգևոր բան է։ Պետք է անընդհատ աղոթել։ Պետք է նաև տառապել Քրիստոսի մարմնի այս վերքերից։ Ու տառապանքը միայն բացասական բան չէ, այն նաև դրական ուժ է։ Il est aussi une force positive. Il faut aussi. Պետք է նաև հատկապես աղոթել։ Moi, je suis personnellement convaincu. Անձամբ ես համոզված եմ, որ մի օր եւս մենք կբացենք մեր աչքերը ուրախությամբ հաստատելով, որ մինչ այդ օրը անհաղթարելի սահմանները եկեղեցիների միջև ու դավանական փշալարերը, որ անհաղթահարելի էին թվում, անհետացել են, ու որ այդքան երկար ցանկալի միասնականությունը դարձել է ի վերջո իրական, իսկական քրիստոնյա։ Իսկական քրիստոնյան չի կարող ու չպետք է երբեք դադարի ուսալ, նորացված Պոնտեկոտը հնարավոր է։ Merci. Celui qui est le Dieu vainqueur. Ouvrez les portes, annoncez le roi et laissez Jésus entrer. Ouvrez les portes et ouvrez vos cœurs, il vient avec majesté. Ouvrez les portes à celui qui tient les clés de la vie. Ouvrez les portes et les pauvres seront affranchis. Dans l'évangile, les choses très importantes. Ավետարանում շատ հաճախ շատ կարևոր բաները շատ քիչ բառերով են ասվում։ Aussi lorsque vous m'avez demandé de Ես դրանցից երկուսն եմ ընտրել։ Ben j'en ai choisi deux. Et le mot d'ordre que Ու կարգադրման բառը, որ կուզեի ձեզ ասել այս կյանքում, որում պարտավորվում եք, Հովանես ավետարանի առաջի համարի 27-րդ տողի երկու բառերն են. Հետևիր ինձ։ c'est avec ces mots-là Այս բառերով է, որ Հիսուսը կանչում է իր աշակերտներին։
Այս բառերով է, որ նա ձեզ է դիմում։ Appel à vous. En fait, c'est déjà le Իրականում deuxième acte. սա արդեն երկրորդ գործքն է, Vous le savez fort bien. որովհետև դուք շատ լավ Ça fait գիտեք, un moment որ մի պա եղավ, որ նա ձեզ հետևում էր։ le premier à suivre. Ձեզ հետևողը առաջինը նա է։ Vous ayant suivi, il Ու vous dit ձեզ maintenant, հետևած լինելով, նա հիմա ձեզ ասում է. հետևեք ինձ։ nous appelons Մենք ça դա անվանում ենք կոչում։ la vocation. Il fait appel à vous. Il y a des cailloux sur les routes. Խճաքարեր կան ճանապարհներին։ Անverջ քարեր ու քարեր ամեն տեսակի։ Mais sachez une Բայց մի բան իմացեք, ո՞րն է քարերի ճակատագիրը։ Ինչի համար են այդ քարերը։ les pierres. Ben, les pierres sont destinées Քարերը զատիկի առավոտվա քարի ճակատագիրն ունենալու համար են։ et la pierre avait été Ու քարը տեղաշարժված էր, որպիսի տեղ տար կյանքին։ Nous prions Dieu Մենք աղոթում ենք Աստծուն, qu'il որպիսի նա մեզ իր ուժը տա, իր ոգին տա, que sur votre ու որ ձեր chemin ճանապարհին դուք լինեք քարեր տեղաշարժվողներ, de pierre, որպիսի թույլ տաք կյանքի բարգավաճումը։ l'éclosion de la vie. Gilles Rosset, Me voici. Ահա ես, Gabriel Roussineau, Me voici. ահա ես, Heidi Rubrecht, Me voici, ահա ես, Marc et Virginie Toulouse, me voici, ահա ես, toute ma liberté, ma mémoire, mon intelligence et toute ma volonté, tout ce que j'ai possède, tu me l'as donné, à toi Seigneur je le rends tout tes biens, dispose-en selon ta volonté, donne-moi ton amour et ta grâce. Prends Seigneur et reçois toute ma liberté, ma mémoire, mon intelligence et toute ma volonté, tout ce que j'ai possède, tu me l'as donné, à toi Seigneur je le rends tout tes tiens, dispose-en selon ta volonté, donne-moi ton amour et ta grâce. frères et sœurs, que եղբայրներ եւ քույրեր, ինչ եք դուք խնդրում։ Բարեշնորհություն։ Ծմահ ծառայելու եկեղեցու համար միջազգային էկումենիկ եղբայրության Շմեննով համայնքում Pour le service de l'Église. frères et sœurs, voulez-vous Եղբայրներ եւ քույրեր, դուք ցանկանում եք հանուն Աստծո սիրո նվիրվել նրան ձեր ողջեությամբ։ Այո, ես ցանկանում եմ։ plus particulièrement Ցանկանում եք հատկապես տալ ձեր կյանքը քրիստոնյաների միասնականության համար։ Այո, ես ցանկանում եմ։ voulez-vous renonçant Ցանկանում եք մերժելով ամեն ունեցվածք ապրել մեզ հետ հավատքի արկածը, աղքատության մեջ ու բարիքներն ուրիշների հետ կիսելով։ Այո, ես ցանկանում եմ։ pour l'annonce de la bonne Ցանկանում եք բարի լուրի ու համայնքի միասնականության հաղորդման համար ուսումնասիրել կառույցները եւ ապրել համայնքի ավանդույթներին ու հովվին հնազանդությամբ։ Այո, ես ցանկանում եմ։ à vos frères et sœurs Խոստանում եք հավատարմություն ու վստահություն ձեր քույրերին ու եղբայրներին Քրիստոսի մարմնի անդամ լինելու համար նույն դաշինքում։ Այո, ես խոստանում եմ։ et l'action Ուրախությամբ եւ բարեշնորհությամբ մենք ձեզ ընդունում ենք ու ճանաչում ենք որպես ծմած առայող քույրեր ու եղբայրներ միջազգային միասնականության եղբայրության Շմաննով համայնքում։ Saint-Esprit viens et remplis ma vie, je veux te louer en paradis. Saint-Esprit viens et remplis ma vie, je veux tout quitter pour te servir.
Այս ամիս պիանալով մեր եղբայրների ու քույրերի վերջնական աղոթքին Ֆիլիպիններից, Բուրկինա Ֆասոից, Լիբանանից ու Լեհաստանից մենք ձեզ առաջարկում ենք աղոթել, որպեսզի Պանկոթի ոգին պահպանի մեր երկրներից յուրաքանչյուրը խաղաղության ու միասնության մեջ։ Տեր Աստված, այս երեկո մենք ուզում ենք աղոթել Ասիայի ու Աֆրիկայի աշխարհամասերի համար։ Ես Սոֆին եմ, Ֆիլիպիններից եմ ու աղոթում եմ Ասիայի համար։ Heavenly Father, let your Holy Spirit of truth and of peace descend and conquer every country in Asia, so that we may all together, as one continent, give due glory and honor to Jesus Christ, who is the Lord, Savior, and leader of all nations. Ես Յոլանդն եմ, ես Բուրկինա Ֆասոից եմ ու ցանկանում եմ աղոթել Աֆրիկա աշխարհամասի համար։ Ես խնդրում եմ Տիրոջը Աֆրիկային տալ սիրո, հաշտության ու խաղաղության իր ոգին։
soir, Seigneur, nous voulons te prier. Տեր Աստված, այս երեկո մենք ուզում ենք աղոթել Միջին Արևելքի եւ Եվրոպայի համար։ Je m'appelle Graziella. Իմ անունը Գրացիելա է։ Ես Լիբանանից եմ ու աղոթում եմ Միջին Արևելքում խաղաղության համար։ على نية السلام في الشرق الأوسط صلي وبرفع لك يا رب كل مسؤول زمني وروحي حتى يعمل حسب إلهامات روحك ويزرع السلام. Je m'appelle Pavel. Ես Պավելն եմ Լեհաստանից ու աղոթում եմ Եվրոպայի համար։ Nazywam się Paweł. Jestem z Polski, modlę się za Europę. Je me tiendrai là, sans rien te dire, en une sorte de silence qui dira tout. Et tu seras là, tu comprendras et tu te tairas avec moi de toi à moi.